Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր իր ընտանիքի անդամներին, բայց ընտանիքում կար մեկը, ով հատկապես սիրելի էր։ Ընտանիքի այդ անդամը մայրն էր։ Ճիշտ է, չար լեզուներն ասում էին, որ մեր հերոսի հասարակությունն ավելի շատ ձևական էր սիրում մայրերին, բայց փաստն այն է, որ չկար մի գրող, մի երգիչ, որ մորը նվիրված ստեղծագործություն չունենար, և նույնիսկ այն ստեղծագործությունները, որոնք քննադատում էին մարդկային բոլոր հարաբերությունները, մայրական սիրուն չէին անդրադառնում։ Մեր հերոսի ողջ մշակույթը հիմնված էր մայրասիրության վրա։ Ասում էին, որ դրա արմատները շատ խորն էին, և այն սկիզբ էր առնում հեթանոսությունից և ամրապնդվում էր մարիամ աստվածածնի կերպարով։ Ամեն դեպքում ակնհայտ էր, որ հասարակության տարբեր շերտեր իրենց մշակութային ճաշակին համապատասխան ունեին մայրերկության սեփական օրինակները։ Հասարակությունը, որի լիարժեք անդամն էր մեր միջին վիճակագրական հերոսը, շատ վաղ տարիքից սովորեցնում էր մեծի հանդեպ հարգանքը։ Իհարկե, շատերը դժգոհում էին, որ ժամանակի ընթացքում հին ու բարի ավանդույթներն աստիճանաբար վերանում էին, բայց ինչքան էլ ավանդույթները թուլանային, մոր հանդեպ վերաբերմունքը չէր փոխվում։ Փոքր տարիքից սկսած բոլորն ընդունում և գնահատում էին մոր դերը։ Ճիշտ է, մոր հանդեպ սերը սովորաբար որոշակի պաթոսով էր դրսևորվում, բայց դրա պատճառն ավելի շատ պաթոսի գերդոզավորման ավանդույթն էր, քան բուն սերը։ Մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում ընդունված էր կարծել, որ իրենց հասարակությունը ենթարկվում է հայր իշխանության օրենքներին, և ընտանիքի գլուխը հայրն է, սակայն փաստ էր այն, որ ընտանիքի ողջ ծանրությունը մոր ուսերին էր։ Ընդ որում, խոսքը ոչ միայն կենցաղի, սննդի, հագուստի, մաքրության մասին էր, այլև երեխաների դաստիարակության, կրթության և նույնիսկ աշխատանքի ու ամուսնության։ Իհարկե, երբեմն այդ ազդեցությունը հակառակ էֆեկտներ ունենում, և երջանկացնելու փոխարեն ոչ ինքնուրույն էր դարձնում մարդկանց, բայց դրա մասին ոչ ոք չէր խոսում, և նույնիսկ խոս կար, եթե մայր չունես, ուրեմն որպես։ Սրբիր աշկերը դել մի արտասվիր, շուտով տուն կգա մայրիկ ինձ սպասի։ Մայրն էր, որ պետք է սպասեր որդիների վերադարձին, հետևեր, որ բոլորը կուշտ ու հագնված լինեն, բայց ամենակարևորն այն էր, որ հենց մայրերն էին ձևավորում երկրի ապագան, դաստիարակում էին ու նախապատրաստում էին վաղվա օրը։ Ասված էր, որ մայրերի ափերի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը, և հետևաբար հենց մայրերի շնորհիվ էր, որ երկիրը հնարավոր էր լինում պաշտպանել։ Մոր հանդեպսերն ու հարգանքն այնքան խորն էին, որ դրանից սկզբնավորվում էին մի շարք այլ հասկացություններ, որոնց միջի մայր բաղադրիչն ընդգծում էր դրանց կարևորությունը, օրինակ՝ մայրենին ու մայրաքաղաքը, մայրաթորն ու մայրցամաքը։ Սիրելի մանջան, քո քունուրբա, ընկյանքի համար քեզ եմ պարտական, ջերմություն էր տան, դու ինձ պահապան, սիրելի Անուշ մայրիկ ջան։ Մեր միջին վիճակագրական հերոսը թե վաղուց արդեն մեծ տղա էր, իր ընտանիքն ուներ, բայց հոգու խորքում գիտեր, որ քանի մայրը կա, ինքը երեխա է։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։